Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 45։ Ներածրու աղյուսակը։ Աղյուսակը պետք է լրացնենք բազմապատկելով թվերով։ Առաջին տաբերակում ունենք 3 անգամ 2-ը հավասար է 6-ի։ Երկրորդ տաբերակում նախ պետք է գտնենք 2 անգամ 2 արտահայտության արժեքը եւ ապա մեր ստացած թիվը բազմապատկենք 3-ով։ Իսկ ստացված պատասխանը գրենք ներքևի ներք տողում։ Օրինակ 2 անգամ 2 հավասար է 4, 4 անգամ 3 հավասար է 12։ 12-ը կգրենք ներքևի վանդակում։ Նույն ձևով կկատարենք նաև մյուս գործողությունները։ Վարժություն 268։ Համեմատիր առանց հաշվելու։ Առանց հաշվելու կարող ենք նայել եւ տեսողական միջոցներով համեմատել։ Ունենք գրված 5 * 40, կողքի թվանշաններում ունենք 4 * 40 թվերը իրար գումարված։ Հետևաբար 5 * 40-ը մեծ է 4 հատ իրար գումարված 40-ներից։ 3 * 72, իսկ աջ կողմում ունենք 4, անգամ, 4 հատ 72 իրար գումարված։ Հետևաբար 3 * 72-ը փոքր է աջ կողմում -գողմ, աջ կողմում կատարվող գործողությունների գումարից։ 6 * 35։ Իսկ աջ կողմում ունենք 4 * 35-ը իրար գումարված։ Հետևաբար 6 * 35-ը մեծ է աջ կողմում կատարվող գործողությունների գումարից։ Նույն ձևով կկատարենք բ տարբերակը։ Վարժություն 269։ Համեմատիր առանց հաշվելու։ Ուշադրություն դարձրեք, երկու կողմում էլ ունենք 70 տիվը, սակայն Առաջին թվերը 3-ը եւ 2-ը տարբերվում են իրարից, հետեւաբար համեմատելու ենք 3-ը եւ 2-ը։ Դրա համար կդնենք մեծի նշան, որովհետեւ 3-ը 3*70-ը մեծ է 2*70-ից։ Երորդ տարբերակում բազմապատկումը կատարվում է 0-ով։ Մենք գիտենք, որ ի՞նչ թիվը բազմապատկենք 0-ով, ստանալու ենք 0։ Հետեւաբար կդնենք հավասարության նշան։ Կարևոր չէ, 8-ն ենք բազմապատկում 0-ով թե 5-ը։ 8-անկամ 70 եւ 70-անկամ 8։ Արտադրիչները հավասար են, հետեւաբար կդնենք հավասարման նշան։ 40-անկամ 8 եւ 40-անկամ 6։ Երկու կողմում էլ ունենք 40, ուսկայն արտադրիչներից մեկը 1/2 է։ 8-ը մեծ է 6-ից, հետեւաբար կդնենք մեծի նշան։ Երորդ տարբերակում դարձյալ ունենք իրարից տարբերվող թվեր 82 եւ 75։ Թեև դե 82-ը մեծ է 75-ից, բայց հիշում ենք, զրոյով թիվը բազմապատկելիս ստանում ենք զրո, հետեւաբար կդնենք հավասարման նշան։ Բաժություն 270։ Շարունակելով մեկտoplus-ին լրացրեք վանդակները։ 6 * 6 = 36-ը կգրենք հաջորդ դատարկ վանդակում։ 36-ը բաժանած 4-ի պատասխանը կգրենք հաջորդ դա, տողվանդակում եւ այդպես կշարունակենք մինչեւ վերջ։ Սա ինքնուրույն կկատարեք։ Բարжություն 271։ Անին որոշ քանակությամբ խնձորի համար վճարել է 400 դրամ։ Որքան է վճարել Արամը, եթե նա գնել է այդ նույն խնձորից 2 անգամ ավելի։ Կկատարենք բազմապատկման գործողություն։ 400-ը կբազմապատկենք 2-ով։ Սոնան գնել է 4 մետր ջապավեն, որը 2 անգամ κιչ է Աննայի գնացից։ Որքան է վճարել Աննան ջապավենի համար, եթե Սոնան վճարել է 200 դրամ։ Դարձյալ կատարելու ենք բազմապատկման գործողություն։ Սակայն կարող ենք նաև գործողությունը կատարել՝ ըստելով 1 մետր ջապավենի արժեքը։ 200-ը բաժանած 4-ի հավասար է։ 200-ը բաժանած 4-ի հավասար է 50, ապա 50-ը անգամ 2 հավասար է 100։ Գործողությունը կարող ենք կատարել նաև այսպես։ 200-ը բաժանենք 2-ի։ Բաժություն 272։ Պատասխանիր հարցերին։ Ինչը ցույց տալիս 14 թիվը։ 14 թիվը երկնիշ թիվ է։ Տասնյակների շարքում այն ունի 1։ Տասնյակ իսկ միավորների շարքում 4 միավոր։ Քանի երկնիշ թիվ են 20-ից ոչ ավելի 99-ը։ 99-ից կհանեք 20 եւ կստանաք պատասխանը։ Որքան է բոլոր երկնիշ թվերի քանակը։ Գործողությունը դարձյալ նույնն է։ 99-ից կհանեք 10-ը եւ կստանաք պատասխանը։ Որքան թվանշան կա բոլոր երկնիշ թվերի գրության մեջ։ Սա արդեն կհաշվեք։ Դարձյալ 99-ից կհանեք 10-ը։ Апаստացված պատասխանը կբազմանապատկիկ 2-ով, որովհետև երկնիշ թվերը գրվում են 2 թվանշանով։ Բարոյություն 273։ Հետևյալ նախադասություններից ո՞րն է ճշմարիտ դատողություն։ Բեր նման դատողությունների օրինակներ։ Երորդ դասարանի Աշոտը աշակերտ է։ Ճիշտ է։ Հայկը 9 տարեկան է, իսկ նրա ավակ եղբայրը 7։ Սխալ է։ Ավակ եղբայրը տարիքով ավելի մեծ պետք է լինի հայկից։ Անին այրիկից փոքր է 25 տարով, իսկ տատիկից 22։ Ուման番 չի կարող լինել, քանի որ տատիկը այրիկից մեծ է։ Եթե անին այրիկից փոքր է 25 տարով, նշանակում է տատիկն էլ այրիկից պետք է մեծ լինի։ Վարժություն 274։ Եթե աղյուսակի վանդակները լրացնես թվերին համապատասխան տարերով, ապա կգտնաս ո՞վ սիրելի հեքիաթագիրներից մեկի անուն ազգանունը։ Նման վարժություն նույնպես կատարելենք։ Նախ կկատարենք աչ կողմում տրված բազմապատկման գործողությունները եւ կտեսնենք թե յուրաքանչյուր տառին ի՞նչ տիպ է համապատասխանում։ Ապաստած թվերը, ապա աստածված տառերը կտեղադրենք իրենց համապատասխան թվերի ներքո ձախ կողմում տրված աղյուսակում։